Ավարկելի ու մտցիրներ ու ագնցիրներ եւ սիրելի բադանիներ։ Վանաթայնեն ցեզի է դեն քոիտալի բանանի բադանեկան միություններու 100 ամյակին նվիրված մենք են կաբական հայդակերներու շարքով։ Այսօրվա մեր հայդակերը պիտի ներկայացնենք ախպալյան գետոններ, ուր մոդեն պիտի ծանոթանանք ախպալյան բադանեկան միության կորզունեության։ Հայդակի ընթացքին պիտի խոսենք ու ծանոթանանք միության վարչության կազմին, ինչպես նաեւ պիտի խոսենք բադանիներուն հետ։ Հայդակերը գտնակցի դել վանաթայնի և հոյտալի պանանի բատանեկան միություններու թիմադետրին զույգ էչերը։ Ընգերգար են, աղթալիան բատանեկան միությունը այս տարի գտոնե իր 50 ամյակը։ Այդ առումով ինչպիսի իրավիճակ կդիրե միության մեջ։ Ինչես որը սիր առազ, այս տարի աղթալիան բատանեկան միությունը գտեվագող է իր 50 ամյակը։ 1973-ին հիմնված այս բատանեկան միությունը այսօր ունի ավելի քան 130 ընկերուներ, որոնք շաբաթական դրությամբ ներգաղելան աղպալյան համալիր շաբաթօրերը երեկոյան շաբաթ 6-ին և կգադարեն իրենց հերթական ժողովները, ինչպես նաև հայդակիրները, որոնք ճշտված գլան վարիչ կազմի մգողմե, որ այսօր արդեն ավելի քան 7 ընկերուներ է։ Բաժնված են անշուշտ ինչպես բոլոր բադանիկան միությունները, գրծեր և երեց բադանիներու, այսօր գրծերները իսկուն են ավելի ընկերուներ են, 8-ից մինչև 12 տարեկան, 12-ից 16 տարեկանները երեց բադանիները, արդեն թիվով ավելի քան 80 բադանիներ են։ Լավ, այս 50 ամյակին առիթով հատուկ ծրագիրներ կմշակվին։ Այո, դրված է լալով, որ 50 ամյակն է այս տարի մեր բադանիկան միության, ծերնարդները, ծրագիրները, հայդակիրները շատ են։ Մայիսին մենք պիտի ունենանք մեր հադուկ ծերնարգը դոնելու համար մեր 50 ամյակը, անշուշտ տեղի ունենա աղբանյան համալիրը ներս, և անշուշտ գարկմը ծերնարգներ աղբանյան բադանիկան միության համար արդեն իսկ կարծած են ավանդություն, դարեկան մենք կգադարենք արեգենտանը շրջանի գրծեր դարիկի բադանիներուն համար, դեղի ունենա արեգենտանի դոնախմբությունը, որ արդեն կադարեցին, երեց բադանիներուն համար շրջանի բոլոր վարժարաններուն համար կգադարենք միջտբրոցական խրախճանքը 16-16 տարեկան բադանիներու ներկայությամբ, մեր բադանիները և բոլոր հայ աշակերտներուն շրջանի, այո, ներկայացնեն այդ խրախճանքին։ Այս սովորական ավանդություն դարձած ծերնակներեն զատ մենք անշուշտ ունենք մեր սեմինարները, մեր ներային հանդիպումները, ներային խրախճանքները, որոնք կգադարենք մեր բադանիներուն հետ շաբաթական դրությամբ։ Ընկերգար են, ինչ մախտանք կամ սրտի խոսք ունիք Լիբանանի բադանեկան միություններու 100 ամյակին առիթով։ 100 ամյակին առիթով Լիբանանի բադանեկան միություններուն պիտի մախտեմ լավագույնը, հարադեպ վերել իսկապես այս միություններուն դարած աշխատանքը բավական մեծ աշխատանք է, և աշխատանքի ավելի արակելություն մնա այսօր կգարձեմ։ Ամենալավը պիտի մախտեմ ընդհանրապես մեր բադանիկան միություններուն և մեր բադանիներուն։ Նաև ուզեմ այս առիթով շնորհակալություն հայտնել բադանիկան միություններուն միշտ դիմում կանգնող, աջակցող մեր քույր միություններուն, մեր պատասխանատուներուն, ընդհանուր վարիչ մարմինին, մեր ուսուցիչ կոմիտեություններուն և բոլորին, որ երբ լսեմ բադանիկան միության անունը, չեմ վարանիր միշտ օգտակար դառնալու, աջակցելու մեր բադանիկան միության։ Ընկերպակրատ, ինչ է գրծեր բադանիներուն թերը մեր միության մեջ։ Ուրեմն, սկսելով գրծեր բադանիները կարևորագույն թերմը կան մեր գուսակցական կարույցի մեջ, չմոռանալով ներկայ իրավիճակը, վստահաբար գիտենք, որ Լիբանան շատ դժվար և դժվար օրերի կանցնի, և բոլոր այս տնտեսական դակնապներ և քաղաքական իրադարձությունները շատ քեշ ձևով ազդեցին Լիբանանի ժողովրդին և հատկավորապես Լիբանանի հայության վրա, և դժբախտաբար այս բոլոր դժվարությունները նաև ազդեցին մեր սիրելի բադանիներու կյանքին և վարվերագրին վրա, և հոսե ուշ աղբալյան բադանիկան միությունը և ընդհանրապես Լիբանանի բադանիկան միությունները կարողացան նեցուկ կանգնել գրծեր բադանիներուն մասնավորապար, և ընդհանրապես հայ ընտանիքներուն կարողացան նեցուկ կանգնել և միշտ իրենց կողքին կանգնել։ Հիմա ընդհանրապես գիտենք, որ գրծեր բադանիները արդեն
մեր գարույցին առաջին բադանիներն առաջին տասագարքի կարևորագույն բադանիներն մեկն է, չմոռանալով որ մենք մեր հայրենիքները շատ զանազան են եւ շապատական ուժամբ կարողացանք իբրև աղբալյան բադանեկան միություն համախմբել այս բադանիները ագումբի մեջ, ոնե որ դարբեր դարիքի ընկերներով այդ կծանոթանան կշփվին եւ նաեւ չմոռանանք որ տասախոս շատ դարբեր տասախոսություններ ստանան, ոնե որ կստանան դարբեր գիտելիքներ։ Վստահ որ մենք բոլորս հավատարիմ ենք մեր ուղին հավատարիմ ենք եւ գհավատանք որ հայ բադանին պիտի օգտագործնա հայության օրը եւ մասնավորապես վստահաբար լիպան հայության։ Գիրագոսյանն եմ, երկու տարի է բադանի եմ, հայրս իսկ կացալերս, որ անտամակցիմ աղբալյան բադանեկան միջյան։ Այս երկու տարվա ընթացքին անմորանալի հիշատակներ ունեցա և շատ ուրախ եմ հոսք գտնելու։ Ինչ Լուշի Կասաբյանն եմ, մեկ տարի է բադանի եմ, ընկերներս կացալերս, որ մաս կազմեմ աղբալյան բադանեկան միջյան, և շատ ուրախ եմ, որ հասկանալ արի, և ամենում կացալերս, որ միանան բադանիներ միություններում։ Ես ընկերուհի Գալիա Քարգայանն եմ։ Ես աղբալյան բադանեկան միության գրծեր եմ։ Ես կսիրեմ բադանեկությունը, որով հետև նոր գիտելիքներ կսորվինք, խաղ կխաղանք և նոր ընկերներ կծանոթանանք։ Ընկերուհի, ինչպես դարձրևորեք աղբալյան բադանեկան միության թերը շրջանենուս։ Աղբալյան բադանեկան միությունը շատ ոչ հիմնված է, բայց թերը, այսինքն տաշնակության առաջին քայլն է։ Հոն բադանին իր գիտնամ բանը գնդունի, գուկա ագում, գայցելի ագում, կարոսչական աշխատանքներու գհետևի, աշխատանքներու գհետևի, ագումպի մեջ իր ներկայությունը սկալի կդարձնի։ Եվ ինչու՞ չէ, շրջանի մեջ օգտակար դար գտարնա ընդանիքներու, հայերու և հայկական մթնոլորդին ընդանրավես և հոստեղ այս համալիրի մեջ, ագունտի մեջ գծանոթանա մեր տաշնակցական մշակույթին։ Առաջին կայլն է, որ գարն է բադանին և անշուշտ բադանի ուտեն են վերջ գտարնա լեմական, լեմեն վերջը արդեն շակեր գանցնի և եթե լավ գուսակցական դարձնենք հայերեն 20-ը, հայերեն 30-ը մեր բադանիներուն, արդեն մեծ աշխատանք տարածք կլինենք մեր շրջանի մեջ։ Իսկ գոմիդեյության թերը ինչ է այս բոլորի մեջ։ Հիմա գոմիդեյությունը ընդհանրապես հայրական մոտեցում ունի բադանիներուն, ինչպես մենք ես կոնե ծնողք եմ, զավակներուս ինչպես կդասյարակ եմ, ինչպես նեցուկ կգենամ, երբեմն գցկեմ սխալին, երբեմն գցկեմ շիդագնեն, բայց միշտ նեցուկ եմ, միշտ գրնակ եմ, միշտ կուրկուրանքի արժանի են։ Գոմիդեյությունը, աղբալյան գոմիդեյությունը այդ բանի մեջ է, այսինքն ռոլ բարդականությունը, այդ բարդականությունը լի ու լի գդանի, անշուշտ նյութական հատկացումներ ագնե, որովհետև այս ընկերները, բադանիները անշուշտ ահագին բաներ ունին, պետքեր ունին և այսինքն պետք է կոհացնեն և ինչու՞ չէ, առաջվա այդ օրերը չեմ մնացած, որ բադանեկությունը միայն դասյարակություն է, խաղեր պետք է ունենա, արտադրական լոգիստիկա պետք է ստեղծի, պետք է գրավիչ ընե ագումպը և համալիրը, որ գրնակ գրավել բադանիները։ Եվ այդ բարդականությունը լիոլի գնե աղբալյան գոմիդան։ Իսկ 100 ամյակին արիտով սրձի խոսքը եթե ձերսեք։ Հուսամ այս 100 ամյակը, որ բադանեկությունը հրազի առաջինը չլա, երկրորդ 100 ամյակին պատրաստ լան, և ինչու չէ, ինչպես որ մենք այս տարի փորձ ունեցանք
աղբալյան բադանեգամ միության մեջ թիվը հասնելու 130-140-ի։ Շարունակենք այս ընթացքը եւ անշուշտ օրը հազարներով ընկ։ Ուրեմն նախտանքները մեր հոյթարար մաֆիան գումիդեվյան ընդանուր արմատ նախկերտա հոյթա լիպանանի բադանեգամ միություններու հարամյագի ակտիվ, որ հագարակ բազմատիպ դժվարություններում, որ այսօր հետինակրավ է մեր երդասարդյունը, բադայինները հատկավես թարը պոխված է, օրերը պոխված են, անշուշտ դժվարություններն ալ իր հետ հերելով։ Նեգադի առած երդասարդյան դիմակրված դժվարությունները, նախ կմաղթենք երդասարդյան, որ դեր գանք իրենց ինքնության, լալ համբերադար ու հարադև իրենց աշխատանքներում մեջ, ու այդպիսով դաշնակցության մեծ ընտանիքին անտամակրվելով իրենց փոքր դարիքեն, ու հաջորդաբար շարունակելով իրենց ուսակցական կյանքը, հասնելով մինչև վստահաբար պատասխանատու տիպերու աբակային, շարունակեն մեր ուսակցության առջև դրված ասենք աշխատանքի հետևողականությունը, ու լան հարադև ու կազմակերպված իրենց գործունեության ընթացքում։ Գալով մեր շրջանի Միգոլ Աղբալյան բադանեգամ միության, հատկապես մենք վերջին շրջանին, վերջին երկու տարվա ընթացքին տեսնանք վերաշխուժացումը, գմախտենք, որ բարիչները անշուշտ պատասխանատու հետ կողքի շարունակեն իրենց ճիշտ ընթացքը, լան ավելի կազմակերպ, ավելի ձևով հոգադար ու զգուշ իրենց աշխատանքային ընթացքին գաբակտությամբ, ու շարունակեն իրենց ընթացքը, մենք մեր իրենց կողքին ենք եւ իրենց միջ նեցուկ լապարայավես եւ անշուշտ, եթե պետք է լա նաեւ նույնտավես հաջողություն ընդհանուր առմամբ բադանեգամ միություններում եւ ծերիեր տպարի։ Ուրեմն 1971 թվականին, երբ Անտիլիաս հաստատվեցանք ընտանիքով Մարաշեն, այնը լսեմ, որ ես 40 մանուկ ազգային վարժարան հաջախացի եւ ավարտած էի, իմ բադանեգամ միության մաս կազմելու գլխավոր տեղակատարները եղած են որյորդ Մարի Ջիմբաշյանը հայերենի ուսուցչուհիս եւ բարոն Վարուժան, ընկեր Վարուժան Գիրագորցյանը հայոց պատմության ուսուցիչը։ Երբ որ հաստատեցանք Անտիլիասի մեջ, թաղի մեջ ընկերներ ունեի, որ անոնք բադանի եղազին, ես ալ հետաքրքրված էի, որ բադանի ելամ, անմիջապես միասին ելանք մեր հին Աղբալյան ակումբը, հոն արտանակվեցանք բադանեգամ միության որպես անդամ։ Հետաքրքրական աշխատանքներու մեջ է անցած ենք բադանեգամ միության մեջ, օրինակի համար քրական, մարզական, դաստիարակչական և ազգային հեղափոխական դաստիարակությունը ես կբարդին Աղբալյան բադանեգամ միության իմ վարիչներում։ Վարիչներս եղած են ընկեր Անտանի Կարբոյան և ընկերուհի Հուրի Չորակյան Գուգասյան, որոնք մեր վարիչները ավելի էին ընտանիքի անդամի վես գսկային իրենց հետ։ Մեր ժողովները գումարվեր Աղբալյան ակումբի մեջ ժամը 4-ին ամեն շաբաթ հետ միջօրեին։ Ուրեմն մենք որպես բադանիներ գուքայինք ժամը 3-ին, 2-ին, որովհետև նման շաբաթ երկար կդեվեր, որ երաժշտենք մեր մյուս բադանի ընկերներուն։ Ուրեմն վրա եկավ աշխատանքային բաժինը, դաստիարակչական, կարուսչական, մեր վարիչը մեզի ուղագի մարզական օր դրամատրեր շրջանի ներքին եւ ընդհանուր բադանեգան միություններու հետ, եւ որպես գազմավորման զեկուցումներ եւ այլն պատրաստելու աշխատանքի մեջ հեղափոխական մշակույթ է եւ հայկական մեր ազգային մշակույթ է դրված նյութեր, որոնք մենք կուքայինք եւ զեկուցեինք ամեն շաբաթ յուրաքանչյուր ընկեր և երկեսողության բահեր ունենայինք, որ հեղափոխական երկերու և ազգային երկերու փորձարական շրջանները գնեինք, կսորվեինք, այսպես կընթանար, շատ հետաքրքրական աշխատանք մնիր։ Իսկ
Վերջին տարիներում որ ռեմ պիտի փոխանցվեի իմ բարիչույս սերազի ընկերուի Անի Պակրադունին, Ուրֆալյան Պակրադունին, որոնք գբարդին նորեն հայեցի դաստիարակության առույգի բաժին։ Ուրեմն տարիներ հետո, երբ մենք շարունակեցինք եւ այլն, գարկը ասավ, անշուշտ պատկան մարմինները ինձ առաջարկեցին որպես Աղբալյան պատանեկան միության վարիչ։ Շատ սիրով ընդունեցի, վարիչ կազմը կպարգանար ես եւ ընկերուհի Մարալ Ուսալյանի, որ այժմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գտնվի, եւ մեր պատանեկան միության թիվը, որ շրջան ընթացակ շրջան էր Աղբալյան Գովիդեի, նահարմոտեն մինչեւ Ջունի Բկվայայի շրջանները հսկա դարած մներ։ Մենք ունենք 206 պատանիներ, եւ այս աշխատանքը կշարունակվեր, գազմագերվեր արշավներ, երկորիա փանագումներ, որովհետեւ երկրին գացությունը այդքան նպաստավոր չէր, գիտեք, քաղաքացիական պատերազմի օրեր էին, եւ այդքան երեխաներ, երես պատանիներ չէին փոխադրվել։ Այսպես է բադանեկան միության աշխատանքները։ Իսկ բադանեկան միության գլխավոր թերագադարությունը մեր գարուշներում մեջ ամենը հիմնական է, որպեսի աբակայի պատրաստված մտային, ֆիզիկական, տաշնակցական ընկերներ, որոնք պիտի դարային հայ ազգին և գուսակցության։ Այնպես որ ես կմաղթեմ բադանեկան միության հաջողություն և հարադիվ պայքարի դաստիարակություն, մինչև լիիրավ դեր դառնանք մեր իրավունքներուն ցեղասպանության և ընդհանուր ամբողջական Միացյալ Հայաստանի։ Այսպիսով հասած կլանք այսօրվա մեր հայդակրի ավարտին։ Հայդակիրը գրգին կրնակ դիտել Հոյթալի Փանանի բադանեկան միություններու և Վանաստայնի Սումադեդրի զույգեջերեն, ինչպես նաև Վանաստայնի YouTube-ի գայանել։ Մենք կհանցիվինք հարաչիգա ուտպած նույն ժամով նամը հինգին։ Սուդեսությանը։